Բարի օր, սիրելի հեռուստադիտող։ Այսօր պատրաստելու ենք շատ համով ուտեստ սմբուկով։ Այսինքն, մի խոսքով, սմբուկի սիրահարների համար հետաքրքիր ուտեստ է գալիս, պատրաստվեք, իսկ ոչ սիրահարների համար նոր ուտեստ է լինելու, որ սիրահարվեն։ Քանի որ այնքան համով ուտեստ է, մեր տան ամենա... Գիտեմ, որ սմբուկը շատ սիրված մթերք է Հայաստանում եւ շատերը միշտ հարցնում են սմբուկով ինչ ճաշեր կարող եք պատրաստել։ Այսօր ասում եմ սմբուկով պարմիջանայի չափսերը։ Ինքը իտալական ուտեստ է, ասում են տենց, որովհետեւ ինքը միայն լոլիկով եւ պարմեզանով է եփում, այսինքն ինքը բուսական ուտեստ էլ է համարվում, բուսակերների համար նորեն շատ լավ տարբերակ է, իսկ մսակերների համար կարող են ինչ-որ միսով ուտեստ պատրաստել, իսկ կողքը սմբուկով ճաշ։ Կարող եք մի քիչ տապակել, հետո չերոց ուղարկել, բայց ես միանգամից չերոց եմ ուղարկելու, մինչև սոսը պատրաստեմ, արդեն ինքը պատրաստ կլինի։ Իսկ մենք այս անուշիկ սմբուկները գտել ենք, հույսով եմ դուք էլ կգտնեք եւ այս սմբուկով կպատրաստեք։ Այսքանը հիմա ուզում եմ ստեղ միանգամից իրանց շարել, քանի որ աղ եմ ավելացնելու, որպեսզի իրա մեջից հանեմ ջուրը, որ ինքը շատ ցետ չքաշե իրա մեջ, չնայած ես ցիտապտղի ցետով եմ պատրաստելու, բայց մեկը ես կուզեմ ամեն ինչ ճիշտ եւ համով լինի։ Աղը, դե իհարկե մարանիգի աղ եւ ընդհանրապես բոլոր համեմունքները մարանիգից միայն եւ միայն։ Ահա։ Եվ այստեղ մի հատ մաքրագործենք, գնամ մի հատ լվացվեմ, օճառվեմ, դե իհարկե ABC-ով ու հետ վերադառնամ, շարունակենք։ Ես այդ անձերից եմ, որ ինչ որ մի գործողություն եմ անում, մի հատ ձեռքս լվանում եմ, ետ գործողություն եմ անում, ետ ձեռքս լվանում եմ։ Լիքը մարդ կա խոհանոցում, տենց ա գիտեմ։ Մի հատ լավ խառնում եմ սոխը։ Սխտորն եմ ավելացնում։ Մի հատ էլ եմ խառնում, թողում եմ տապակվի։ Դե ինչ, քանի որ մեր սմբուկները պատրաստ մեզ են սպասում, կարող ենք արդեն շարել։ Մի հատ լավ մաքրում եմ։ Գիտեք ինչ ենք անում, ուրեմն մի քիչ ցետ ենք անում ներքևում ու սենց քսելով շարում ենք։ Այսպես քշելով, քշելով, քսելով։ Կարևորը նպատակն է։ Մի քիչ էլ ստեղ ցետ դնենք։ Մի քիչ էլ ցետ ենք ավելացնում ու ուղարկում ենք չերոց։ Նայենք մեր սոխ սխտորի ինչ եղավ։ Ոյ, ստեղ ունենք լոլիկի ջուրը։ Սպասում ենք մինչև եփվի, որպեսզի մենք իրա վրա ավելացնենք։ Իրականում presentation-ը, որ ես անելու եմ, կամ մատուցման ձևը, ես այսպես եմ սիրում, բայց եթե կուզեք, դուք կարող եք կողք կողքի շարել, նայած եթե ինչ որ side-ի հետ եք տալիս կամ մսի հետ եք մատուցում, կարող եք և կողքը դնել։ Ես ուզում եմ էսի անջատել, որովհետև պատրաստ է։ Մի խոսքով ուզում եմ հիշացնել, որ մենք բոլոր մթերքները 8-ից ենք վերցնում, որովհետև և որակով է, և ամեն ինչ կարողանում ենք գտնել։ Դուք էլ կարող եք ընդեղից անել ձեր բոլոր գնումները, նամանավանդ որ խաղարկություն ունեն ու այդ խաղարկության եթե հաղթեք, հաղթելու եք բնակարան։ Իհարկե շատ հետաքրքիր է, որ գնաս մի հատ շոփինգ անես, քո տան պետքերը վերցնես, մի հատ էլ դու շահես։ Մի հատ էլ հետաքրքիր անակնկալ ունեն, կոչվում է հաջողակ կտրոն։ Իրանք ընտրում են շաբաթվա մեջ 20 հոգի, ովքեր որ 8-ից են իրանց գնումը կատարել ու cashback են անում, այսինքն իրանց գումարը ամբողջովին հետ են վերադարձնում։ Մի խոսքով կարող է եւ դուք լինեք հաջողակը այսօրվա, վաղվա եւ մյուս օրվա։ Գնացեք ուտուտ եւ վայելեք ձեր կյանքը։ Մի հատ ուզում եմ դարձնեմ, մի քանի րոպե էլ հակառակ։ Օֆ, մեր ուզածով կարմրել է։ Մի քանի րոպե էլ թողենք ու արդեն պատրաստ կլինի հավաքելու։ Ափսեն դնենք, որ հավաքենք իրա վրա։ Ուզում էի հիշացնել, որ այս տեսակ ուտելիքների հետ չենք մոռանում, համով-համով ջուրեր ենք խմում եւ հյութեր ենք խմում։ Դե իհարկե, եթե ջուրի կամ հյութեղենի կարգն է գալիս, մենք ընտրում ենք մազա կամ սիլ կամ Արարատ։ Գնացինք։ Շատ լավ։ Գնացինք։ Ուրեմն շարում ենք, դե իհարկե շարում ենք մեծից փոքր, ես տենց 3 գնդիկ եմ անելու։ 1, 2, 3։ Ամեն մեկուն վրա մի քիչ սոուս։ Ու արդեն հարկերը բարձրանալու ենք։ Մի քիչ էլ եմ ավելացնում։ Դնում ենք հաջորդ սմբուկները։ Մի հատ էլ ենք դնում։ Սոուս։ Մի քիչ արդեն կարող ենք սկսել պարմեզան դնելու։ Դա ստեղ իրականում պարմեզան։ Եւ անուշիկ բեյզելներ։ Ընտրում ենք լավերը։ Այսօրվա մեր ուտեստը պատրաստ է։ Գիտեմ, որ տխտորի կոմբինացիան, օրիգանոն, բեյզելը, դե սմբուկը, պարմեզանը, այդ ամեն ինչը ամբողջացած է իրար հետ։ Մի խոսքով, անպայման պատրաստեք, ուրախացրեք ձեզ եւ ձեր ընտանիքները։ Արդեն ապրանքը գիտեք, բաղադրիչները կվերցնեք ու վերջում էլ մի հատ քաղցր կվերցնեք։ Smiley Sweet-ից կարող եք այդ օրը այս անուշիկ տորտերից մի բան վերցնել եւ փորձել, կամ նույնիսկ կարող եք velvet cake վերցնել ու համտեսել եւ վայելել, այսինքն այդ օրվա ձեր աղի ուտելիքը եւ քաղցր ուտելիքը մենք ձեզ առաջարկել ենք։ Միան դուք մեր առաջարկը արեք ու գործադրեք։ Ի դեպ, Smiley Sweet-ի նորություններն են այս տորտերը, արդեն բոլոր սուպերմարկետներում կգտնեք, կարող եք շատ հանգիստ վերցնել ու վայելել։ Դե ինչ, վաղը կհանդիպենք նույն ժամին, ժամը 9:00 եւ 17:00 Կենտրոն TV-ի եթերով։ Համի գաղտնիք սպասում է ձեզ։ Stay tuned։